դիտում եք առաջին լրատվականի հիմնական թողարկումը, բարի երեկո, առաջարկում եմ նախ մի քանի տողով ծանոթանալ մեր լրազամբյուղին։ Ինչ ընթացքում է բնակարանաշինությունը աղետի գոտում, կառավարությունը նաև որոշել է սեպտեմբերից տարրական դասարանների բոլոր երեխաների դասագրքերը տրամադրել անվճար։ Գյումրեցիները տապալել են ադրբեջանական ֆիլմերի փառատոնի անցկացումը քաղաքում, նախաձեռնության հեղինակը վտարվել է քաղաքից։ Նախընտրական քարոզարշավ օր 5-րդ կուսակցությունները շարունակում են մարզային ու քաղաքային հանդիպումները։ Սիրիայում հակակառավարական ուժերի և իշխանությունների միջև առաջին անգամ հաստատվել է հրադադար։ Դամասկոսը միաժամանակ հայտարարել է, որ չի վարանի ուժ կիրառել երկիրը կազմալուծել ցանկացող ահաբեկիչների նկատմամբ։ 75,000 միավոր գրականությունը փաստաթուղթ է պահվում Սանկտ-Պետերբուրգի ազգային արխիվում, որոնցում պարփակված են հայ ժողովրդի պատմության ամենահարուստ էջերը։ Հայկական գրատպության 500-ամյակի նվիրված ցուցահանդեսի մասին հատուկ ռեպորտաժ Ռուսաստանի հյուսիսային մայրաքաղաքից։ Կառավարության օրակարգն այսօր բավական հագեցած էր սկսած տնտեսական ծրագրերից, Իրան-Հայաստան նավթատարի կառուցումից, ռուսական 40 միլիարդ դոլարի վարկի շրջանակում աղետի գոտում իրականացված բնակարանաշինության ծրագրերից, մինչև մեր ֆուտբոլի ազգային հավաքականի հայտնի խաղացող Էդգար Մանուչարյանի զինծառայությունից 1 տարի տարկետում շնորհելու հարցը։ Մեկ այլ որոշմամբ էլ սահմանվել է, որ հաջորդ վերամուտից տարական դասարանների երեխաների բոլոր դասագրքերը կլինեն անվճար։ Մինչև աշուն 120 մարդ աշխատանքի կանցնի Արտաշատի Արարատ գրուպ ընկերությունում 27 միլիոն դոլար ներդրումով լիմոնադ, հյութեր և հանքային ջուր արտադրող նոր ձեռնարկությունն արդեն կառուցված է։ Մենք ակնկալում ենք, որ ձեռնարկությունը կգործարկվի այս տարվա երկրորդ կիսամյակին։ Որպեսի Արարատ գրուպի առաջին ապրանքն առանց ուշացման մտնի շուկա, կառավարությունը երկարաձգել է գործարանում տեղադրված սարքավորումների ժամանակավոր ներմուծում մաքսային ռեժիմը։ 5 տարով էլ ավելացվել է հայկական էլեկտրոն ընկերության աշխատանքային թույլտվությունը։ Այստեղ սննդամթերքից ոչ պակաս կարևոր ապրանք են արտադրում։ Տվյալ ընկերությունը հակահետևակային ականներ է արտադրում զինված ուժերի համար և իր գործունեությունը նորմալ կատարում է։ Տնտեսությունում հերթական խոշոր ծրագիրը Իրան-Հայաստան նավթամուղի կառուցումը սկսելու հույսով էլ հաստատվել են նավթատար խողովակաշարի տեխնիկական շահագործման կանոնները, երբ կսկսվի բուն շինարարությունը դեռ հայտնի չէ։ Փոխարենը կառավարությունում հստակ ժամկետ է հնչել, թե երբ մարդիկ կարողանան նաև քաղաքաշինական թույլտվությունները էլեկտրոնային տարբերակով ստանալ։ Մայրաքաղաքում գործընթացը կպարզեցվի, մինչև տարեվերջ մարզերում ֆինանսավորումից է կախված։ Շինթույլտվությունների պարզեցումը կլրացնի նոտարի, կադաստրի, ոստիկանության և պետական այլողակների բարեփոխումների շարքը։ Բնակչությունը գոհ է այդ փոփոխություններից, կառավարությունը ոգևորված մոնիթորինգի արդյունքով։ Ամենադրական արդյունքը մենք ունենք ավտոմեքենաների տեղզնման կտրոնների պրոցեդուրայի բարձեցման բնագավառում 90.7%-ը, ովքեր որ տեղյակ են այդ բարեփոխումից, գոհ են արդյունքներից։ Մոնիթորինգ նիշտ հերացումներ է բացահայտել, չի նշվում, դրանք բոլորին են հայտնի, դժգոհություններից մեկի վերջը կդրվի սեպտեմբերից։ Առաջին անգամ է այս տարի պետական բյուջեն ամբողջությամբ փոխում տարական դասարանների բոլոր դասագրքերի համար և դասագրքերը տարական դասարանում անվճար են սեպտեմբերի 1-ից լինելու։ Գրքերի փողը բյուջեն կտա պետական գանձարանից կատարված 244 միլիոն դրամ, հատկացումով էլ կլուծվի Արմավիրի 2 վթարային շենքի 49 ընտանիքի ապահով ապրելու հարցը։ Նրանց համար բազմաբնակելիի կվերակառուցվի տեղի պահածոների գործարանի վարչական չօգտագործվող շենքը։ Քաղաքաշինության փոխնախարարը նիստին զեկուցել է նաև ռուսական վարկով իրականացված աղետի գոտու բնակարանաշինության մասին։ 85.5 միլիարդ դրամով Լոռու և Շիրակի անօթևան ընտանիքների մի մասին ԲԳՎ-ներ են տվել, մյուսների համար նոր շենքեր կառուցել։ Ընդամենը 403,570 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով 4,460 բնակարան կամ բնակելի տուն։ Օրվա ամենահրատապ հատկացումը թերևս Արաքս գետի ապահպաշտման պատնեշն ուժեղացնելու համար գյուղնախարությանը տրամադրվող 348 միլիոն դրամն է։ Ենթադրվում է, որ սարերին այս տարվա առած ձյան հալոցքի հետ ջրի հոսքը գետում կհասնի վայրկյանում 900 խորանարդ մետրի, հեղեղման ռիսկի առաջ կանգնեցնելով Արարատի, Արմավիրի և Սյունիքի մի շարք բնակավայրերի։ Շինարարները պետք է հասցնեն բնական աղետի դեմն առնել։ Հերմինե Բաղդասարյան, Տիգրան Բաբայան, առաջին լրատվական։
Այ ռուսական տնտեսական գործակցության նոր ձևաչափ է ուրվագծվում։ Կողմերը կվերականգնեն, բայց եւ նոր շունչ կտան խորհրդային տարիների բարի ավանդույթին, երբ տարբեր երկրներում գործող ձեռնարկությունների միջև կար արդյունավետ եւ հստակ համագործակցություն։ Պայմանավորվածությունը մեր երկրի էկոնոմիկայի նախարարը ձեռք է բերել Ռուսաստանի առևտրի փոխնախարարի հետ բանակցություններում։ Հայկական եւ ռուսական կողմերը նաեւ կհամագործակցեն ռազմարդյունաբերական համալիրների զարգացման բնագավառում, որի համար լավ հիմք է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունն այսօր ինտերակտիվ կապի միջոցով խորհրդակցություններ անցկացնում։ ՀԱՊԿ անդամ երկրների խորհրդակցությանը Հայաստանի ազգային անվտանգության քարտուղարությունը մասնակցում էր արտակարգ իրավիճակների նախարարությունից։ ՀԱՊԿ անդամ երկրները ինտերնետ կոնֆերանսի ժամանակ շեշտեցին, որ այն, որ ՀԱՊԿ-ն արդեն իրենից ներկայացնում է կայունությունն ու անվտանգությունն ապահովող կարևոր գործոն, մեծապես պայմանավորված է անդամ երկրների միջխորհրդարանական գործունեությամբ, մասնավորապես տարածաշրջանային ու ազգային անվտանգության համար օրենսդրական հիմքերի ստեղծմամբ։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արթուր Բաղդասարյանը շեշտեց, որ կոլեկտիվ անվտանգության պայմանագիրն այն փաստաթուղթն է, որ անվտանգության ոլորտում արդյունավետ համագործակցության հիմքն է դրել։ Կոլեկտիվ անվտանգության մասին պայմանագիրը շատ ճիշտ, ժամանակին ու ապագայի համար կողմնորոշիչ քայլ էր։ Պայմանագիրը դարձավ այն հիմքը, որը մեզ անվտանգության ոլորտում արդյունավետ համագործակցության հնարավորություն ընձեռեց։ Մենք պետք է կողմնորոշվենք, որոշենք, թե ինչպես պետք է շարժվենք առաջ, որ ՀԱՊԿ-ն տարեցտարի դառնա ավելի ամուր ու ազդեցիկ կառույց Եվրասիական տարածաշրջանում խաղաղության և կայունության ապահովման համար։ Մասնակիցները կոչ արեցին ՀԱՊԿ անդամ երկրներին արագացնել 2010-11 թվականներին ընդունված փաստաթղթերի մեջ փոփոխությունների վավերացման գործընթացը։ Արթուր Բաղդասարյանը նշեց, որ կար ժամանակահատվածում հայկական կողմը կհայտնի իր պաշտոնական դիրքորոշումը դրա վերաբերյալ, իսկ ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Նիկոլայ Բորդյուժան իր ելույթում շեշտեց, որ մեր տարածաշրջանի կայունության տեսանկյունից մտահոգիչ են Ադրբեջանից հնչող ռազմատենչ հայտարարությունները։ Մեզ անհանգստացնում են Ադրբեջանի ռազմատենչ հայտարարությունները, որոնք պատերազմի վերսկսման վտանգ են պարունակում։ Մենք կողմ ենք հակամարտության միմիայն խաղաղ ճանապարհով կարգավորմանը։ ՀԱՊԿ ռազմատնտեսական համագործակցության միջպետական հանձնաժողովի հայկական և ռուսական ազգային մասերի համատեղ ընդլայնված նիստից հետո ռուսական կողմի նախագահ և Ռուսաստանի առևտրի փոխնախարար Իգոր Կարավայևի գլխավորած պատվիրակությանն ընդունեց էկոնոմիկայի նախարար Տիգրան Դավթյանը։ Այս անգամ Հայաստան մեր այցի նպատակը երկխոսության ծավալումն է այն պայմանավորվածությունների շրջանակում, որոնք տեղի են ունեցել տարիներ առաջ և որոնք հաստատվել են անցյալ տարվա վերջում մեր պետությունների նախագահների կողմից։ Խոսքը ՀԱՊԿ անդամների ռազմատնտեսական բազմակողմանի համագործակցության մասին է։ Քննարկելու ենք այն հարցերը, որոնք հիմնականում վերաբերում են համագործակցության հաստակեցմանը, այդ թվում նաև այն կապերին, որոնք այն մեր ձեռնարկությունների միջև դեռևս խորհրդային տարիներից, և այդ կապերի վերականգնման իհարկե նոր հենքի վրա, հաշվի առնելով մեր երկու երկրների միջև ռազմավարական համագործակցության մակարդակը։ Հայաստանում ընդունված արդյունաբերական զարգացման քաղաքականությունը Ստիգրան Դավթյանի արդեն իրականացման փուլ է մտել, և այդ համատեքստում նախարարը կարևորում է ռազմական արդյունաբերության ոլորտն ու համագործակցությունը ԱՊՀ շրջանակում և հատկապես Ռուսաստանի հետ։ Ռուսաննա Վարդարեսյան, Հակոբ Սարգսյան, Կարեն Գրիգորյան, Առաջին լրատվական։ Գյումրիում արդեն երրորդ օրն է շարունակվում են բողոքի միջոցառումները քաղաքում այսպես կոչված ադրբեջանական ֆիլմերի փառատոն անցկացնելու դեմ։ Հիշեցնեմ, որ խաղաղարար ձեռնարկությունների Կովկասյան կենտրոնի նախաձեռնությամբ այսօր Գյումրիում այդ փառատոնի շրջանակում պետք է ցուցադրվեր ադրբեջանական 4 կարճամետրաժ ֆիլմ ընդհանուր 1.5 ժամ տևողությամբ։ Դեպքերը, սակայն, ցանկալի հունով չեն ընթացել գլխավոր կազմակերպչի համար։ Գյորգի Իվանյանը, որ ի դեպ նախկինում մի քանի անգամ ևս փորձել է Գյումրիում ու Վանաձորում ադրբեջանական փառատոններ կազմակերպել և դարձյալ հաջողության չհասել, այս անգամ նա մի կերպ է կարողացել դուրս գալ քաղաքից, պատմում է Աննա Մարտիկյանը։ Պագանքը մեր մեջ է։ Ոչ ադրբեջանական ֆիլմերի ցուցադրությունը Հայաստանում վանկարկելով ու ցուցանակնելով Գյումրեցի երիտասարդները տարբեր կազմակերպությունների ու քաղաքական ուժերի ներկայացուցիչներ ապրիլի 9-ից բողոքի ակցիա են կազմակերպել Գյումրիի Վարդանանց հրապարակում։ Ապրիլի 11-ին արդեն զոհված ազատամարտիկների մայրերն ու այրիները տեղական իշխանությունների, ինչպես եւ տարբեր քաղաքացիական ու քաղաքական նախաձեռնությունների ներկայացուցիչներն իրենց զայրույթն արտահայտելուց հետո որոշեցին ձևավորել շտաբ և սկողություն սահմանել ժուրնալիստների ասպարեզակումբի մոտ, որտեղ և ցուցադրվելու էին ֆիլմերը։
Categoric temenk, ադրբեջանական ֆիլմերի ցուցադրմանը, քանի որ ինքը հենց փառատոնը մեր թեմի առաջնորդը ինչպես նշեց նշանակում է Փարքիտոն, մենք չպետք է պրոպագանդենք եւ ամոթ է, եթե մեզանից ոմանք կողմ լինեն. Ոչ միայն դիտել, դեռ մի բան էլ հանդիսատեսի համակրան կամ վանակարգում ընտրել լավագույնը։ Վրթովված էին հատկապես Շիրակի մարզի երկրապահ կամավորականների միության անդամներն ու ազատամարտիկները։ Գյումրեցիներից շատերն առաջարկում էին այլընտրանքային տարբերակ, ասելով՝ մենք դեմ չենք լինի ադրբեջանական ֆիլմերի ցուցադրությանը մեր երկրում, միայն այն դեպքում, երբ Մարաղայի, Սումգայիթի ու Ղարաբաղում կատարվածի մասին ճշմարտությունը պատմող փաստավավերագրական ֆիլմերը կցուցադրվեն Ադրբեջանում։ Այսօր առավոտից ասպարեզ ակումբի դիմաց կոչերով, ցուցանակներով ու դրոշներով հերթապահություն էին սահմանել գյումրեցիները։ Խաղաղարար նախաձեռնությունների կենտրոնի տնօրենի վարկագիծը վրթովվել էր գյումրեցիների խաղաղությունը։ Մարդիկ, որոնք վանդալիզմի գործընթացներով վերացնում են տվյալ ժողովրդի մշակութային արժեքները, իրավունք չունեն իմ կարծիքով ներգրավեն իրենց մշակութային արժեքները։ Դարերի պատմությամբ հարստացած հայկական մեր մշակույթը դժվար թե ստի ու կեղծիքի վրա հիմնված նորելուկ ադրբեջանական մշակույթից վերցնելու բան ունի, եթե ոչ հակառակը, վրթոված էին գյումրեցի մտավորականները, իսկ երիտասարդները Գյորգ Իվանյանին բարեկամաբար չդիմավորեցին և հավաքվածնեն հազիվ սաստեցին սկսված ծես կրտուքը, այնուհետև Վանյանը թաքնվեց ասպարեզում։ Վերջապես Վանյանը հանդես եկավ հայտարարությամբ։ Հաշվի առնելով ժորնալիստների ասպարեզ ակումբի աշխատակիցների, խաղաղարար նախաձեռնությունների Կովկասյան կենտրոնի աշխատակիցների և Երևանից ժամանող հանդիսատեսի անվտանգությունը այսօր նախատեսված ժամը 15:00 Ստոպ Հայաստանում ադրբեջանական ֆիլմերի փառատոնի դիտումը չի կայանալու։ Գյումրեցիներին զարմացրեց հատկապես այն փաստը, որ Վանյանն իմանալով ազգաբնակչության լարվածության մասին հետ չէր կանգնել իր մտադրությունից և դեռ հայտարարում էր, թե Երևանից հանդիսատես է գալու ադրբեջանական ֆիլմերը դիտելու համար, այն դեպքում, երբ մի քանի օր առաջ նույն փառատոնի շրջանակներում ցուցադրված վրացական ֆիլմերն ունեին ընդհանրապես մի քանի հանդիսատես։ Չի կարելի խոսել մշակույթի լեզվով այն ազգի ներկայացուցիչների հետ, ում նախական զուրկ է տարական հյուրընկալության նորմերից, որի վրան եղանք մի քանի օր առաջ տեղի ունեցած Կորստա ժողովի ժամանակ, և չի կարելի խոսել մշակույթի լեզվով այն պարագայում և շփման կոդում դեռևս առկա են ադրբեջանական դիպուկահարները։ Այնուհետև ոստիկանների ուղեկցությամբ փառատոնի կազմակերպիչներն հեռացան Գյումրիից։ Աննա Մարտիկյան, Արտեմ Ադամյան, Առաջին լրատվական։ Ադրբեջանի հիմնական քարոշական ռեսուրսի էներգակիրների մասին արդեն Եվրամիությունն է խոսել, բայց անցյալ ժամանակով։ Կառույցը Բաքվին 3 միլիոն եվրո է փոխանցել վերականգնվող էներգետիկայի զարգացման համար։ Ադրբեջանական էներգակիրները հավերժ չեն 2010 թվականից, արձանագրվում է նավթի ու գազի արդյունահանման անկում, ինչն ազդանշան է երկրի էներգետիկ քաղաքականության մեջ այլընտրանքային ռեսուրսներ ներդնելու համար, ասել է այդ երկրում Եվրամիության դեսպան Ռոլան Կոբյան։ Ռեգնումը մեջբերել է դեսպանի կարծիքը, ըստ որի Ադրբեջանը մեծ հնարավորություններ ունի ներգրավվող և վերականգնվող էներգետիկայի ոլորտում։ Վստահաբար այդպես է, ինչի խոսի մկայությունն են Ադրբեջանի քրքրված արժանապատվությունը պատկերող կադրերը։ Հայաստանի Հանրապետության 5-րդ գումարման ազգային ժողովի ընտրության նախընտրական քարոզարշավի 5-րդ օրն է, այն կտևի մինչև այսի 4-ը։
Խորհրդարանի համամասնական եւ մեծամասնական 131 պատգամավորական մանդատների համար պայքարում են 8 կուսակցությունների եւ կուսակցությունների 1 դաշինք, ինչպես նաեւ մեծամասնական ընտրակարգով առաջադրված թեկնածուները։ Նախընտրական քարոզարշավի անաչառ համակողմանի եւ անկողմնական լուսաբանման նպատակով առաջին լրատվականում գործում է elections.shenik.armtv.com հատուկ էլեկտրոնային հասցեն։ Ընտրությունների մասնակցող բոլոր քաղաքական ուժերը կարող են այդ հասցեին ուղարկել իրենց նախընտրական քարոզարշավի շրջանակում ծրագրված միջոցառումների օրերի եւ ժամերի հաստատված ժամանակացույցը։ Ակնկալում ենք ակտիվ համագործակցություն քաղաքական ուժերի քարոզարշավը լիարժեք լուսաբանելու եւ հարությանը բազմակողմանի տեղեկատվություն մատուցելու հարցում։ Մենք կանդրադառնանք քաղաքական բոլոր ուժերի նախընտրական հանդիպումներին, հանրահավաքներին եւ այլ միջոցառումներին, որոնք նախատեսված են քարոզարշավի միամսյակի ընթացքում եւ որոնց վերաբերյալ լրատվական ծառայությանը վաղորոք կտեղեկացվի։ Արագածոտնից հետո Հայազգային կոնգրեսն իր նախընտրական քարոզարշավն անցկացրել է Կոտայքում։ Մի քանի համայնքներում կոնգրեսի առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանը խոսել է այս ընտրություններով իշխանություններին իրական հակակշիռը ստեղծելու հնարավորության մասին։ ՀՀՇ վարչության նախագահ Արամ Մանուկյանն էլ եղվարցիներին կոչ է արել ակտիվորեն ներգրավել ՀԱԿ-ի շտաբերի գործունեությունը եւ իրենց տեղեկացնել ընտրախախտումների դեպքերի մասին, եթե այդպիսիք լինեն։ Նախընտրական այս փուլում Հայազգային կոնգրեսը սահմանել է խաղի կանոններ, որոնց մտադիր է հետևել քարոզարշավի ողջ ընթացքում։ 5 կետից բաղկացած հայտարարությունը հրապարակեց ՀԱԿ առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանը Աբովյանում։ Ակտիվորեն մասնակցել ընտրությունների վերահսկողությանն ու օրինականության ապահովմանն ուղված բոլոր անկեղծ նախաձեռնություններին։ Թատերական նախաձեռնություններին ՀԱԿ-ը չի մասնակցելու, կմիանան միայն այն շարժումներին, որոնք ըստ ՀԱԿ-ի անկեղծ են։ Մասնավորապես անկեղծ նախաձեռնություններ ասելու, ես նկատի ունեմ հայ հեղափոխական դաշնակցության, ժառանգության, Բարգավաճ Հայաստանի եւ կոնգրեսի կողմից ձևավորված միասնական շտաբի գործունեությունը։ Սա շատ կարեւոր փաստ է։ ՀԱԿ-ի քննադատության հիմնական թիրախները հանրապետականն ու օյեկն են։ ՀԱԿ-ը հակահարավությամբ չի զբաղվելու, սրանք էլ խաղի կանոնների հաջորդ կետերն են։ Անձնական բնույթի որակումներով հանդես չգալ մյուս քաղաքական ուժերի, մասնավորապես միասնական շտաբում մեր գործընկերները հանդիսացող հայ հեղափոխական դաշնակցության, ժառանգության եւ Բարգավաճ Հայաստանի ու նրանց թեկնածուների դեմ։ Ազնիվ մրցակցության ու փոխադարձ հարգանքի ու համագործակցության սկզբունքով է ՀԱԿ-ը պայքարելու այն ընտրատարածքներում, որտեղ ԲՀԿ-ն, ժառանգությունն ու Հոյդան նույնպես թեկնածուներ ունեն։ Անկախ այն բանից, թե մեր գործընկերները կհարգեն, թե կխախտեն այս կանոնները, Հայազգային կոնգրեսը հաստատակամ է որևէ պարագայում չշեղվել դրանցից։ Հայազգային կոնգրեսը նախընտրական քարոզչությունը սկսել էր Արագածոտնի մարզից, այսօր կոնգրեսականներին սպասում էին Կոտայքի մարզում։ Մեծամասնական 37 թեկնածուներ եւ ՀԱԿ համամասնական ցուցակը ՀՀՇ վարչության նախագահը եղվարցիներին հորդորեց քվեարկել ակտիվորեն եւ ընտրություններ իրենց օգտին կատարեն։ Որևէ մեկի վրա հույս մի դրեք, որևէ սպիտակ ձիով որևէ մեկ Անդրանիկը չի գալու հաստի փրկի, մենք ենք մեր տերը։ 25 տարի քաղաքականության մեջ եմ, ժողովրդի կողքից գնալու տեղ չունեմ, ասաց Արամ Մանուկյանը, հավաքվածներին հորդորելով քվեարկելուց առաջ նախընտրական այց փուլում աջակցել ՀԱԿ շտաբերին։ Գործ շատ կա, վստահված անձինք եմ պետք, ցուցակների ճշգրտում ի վերջո ընտրակաշարքի դեպքեր կան, ասեք։ Այս ընտրատարածքում ՀԱԿ-ն աջակցում է Լևիկ Խաչատրյանին, թեկնածուն ասաց, որ նայում է եղվարդի հողերին ու ափսոսում այնինչ ՀԱԿ-ն ունի ծրագրեր։ Եթե մենք կարողանանք մեր տված ձայներով պաշտպանել եւ ստանալ անպատասխան քվերները ձեր, մենք կարողանանք նաեւ իրագործել այդ ծրագրերը։ Նախկին զինդատախազ Գագիկ Ջահանգիրյանը խոսեց արդարությունից։ Եթե կուզեք իմանալ, մենք պետք է վերաստեղծենք իրավապահ ու արդարադատության համակարգը։ Հայազգային կոնգրեսը անցած 4 տարիների ընթացքում բազմաթիվ ծրագրեր է մշակել։ Դրանցից մեկն էլ դատաիրավական բարեփոխումների մեր հայեցակակն է, որը արդեն ներկայացված է հանրության դատին։ Ինչու հավաքվածները պետք է ընտրեն ՀԱԿ-ին, բացատրեց Հրանտ Բագրատյանը։ Այնքան քիչ աշխատավարձ են տալի, այնքան չնչին թոշակ են տալիս մարդկանց, այնքան չնչին, որ սպառում չկա, իրանք ապրանքն արտադրում են, իրանք ապրանքը չի ծախվում։
տնտեսությունը չի աճում։ Կոնգրեսը խոստանում է թոշակները բարձրացնել, Բագրատյանն ասաց Քաջարյանի ու Թեղուտի հաշվին։ Դուք ճար չունեք։ Դուք պիտի այս ուժի համար պայքարեք, այս պրինցիպների համար պայքարեք, ուրիշ ճար չունեք։ Մեր հետևից էլ հեքիաթներ կպցնեմ։ Էլ չգիտեմ կոնյակի գործարանի տերն են, էլ կերի լինեն թալաները։ Դու ես թալանացել էի կոնյակ գործարանի տերն ձեր հետ սկանիզիք խոսեի։ Ես մի լավ տեղում էի հիմա։ Հայազգային կոնգրեսի նման քաղաքական ուժ ետխորհրդային ոչ մի երկրում չկա, իր ելույթում ընդգծեց հակառաջնորդը։ Ընդունված է նաև միջազգային հանրության կողմից։ Ուշադրություն դարձեք, ես ինձ համար հանձնապես կարևոր չեմ համարում, դա համարում եմ մեր շարժման ուժը, բոլոր պաշտոնական պատվիրակությունները, որ ժամանում են Երևան, հանդիպում են նախագահի, վարչապետի, արտաքին գործերի նախարարի եւ ինձ հետ։ Այժմ Ստեր Պետրոսյանի ստեղծվել է բացառիկ հնարավորություն խորհրդարանական ընտրությունների արդյունքով խորհրդարանը դարձնել իսկական հակակշիռ։ Ցավոք, 2003 թվականին եւ 2007 թվականի ընտրություններում ընդդիմությունը չունեցավ ցանակշիռ ձայներ խորհրդարանում, որպեսզի կարողանար թեկուզ չնչին կերպով ազդել կառավարության գործադիր իշխանության վրա։ Այդ հնարավորությունը այսօր կա։ Հակառաջնորդի տպավորությամբ վերջին տարիների ազգային ժողովը կամազուրկ մարմիներ եւ միայն օրենքներ էր դակում։ Լևոն Տեր-Պետրոսյանն ասաց, իրենց տարիներին այդպես չէր։ Հրանտ Բագրատյանի հոգին հանել է այդ խորհրդարանը։ Կառավարությունը ոչ մի օրինագիծ չի կարողացել անցկացնել խորհրդարանում պատգամավորների հետ համառ պայքարից, երկարատև վեճերից, բանավեճերից հետո։ Հայազգային կոնգրեսի նպատակն է խորհրդարանը դարձնել քաղաքական մարմին, Լևոն Տեր-Պետրոսյանի դիտարկմամբ այսօր նման շանս կա։ Կոտայքի մարզի հանդիպումներից մեկում հետաքրքիր բանավեճ ծավալվեց նաև ունկնդիրների շրջանում։ Մեր ժողովուրդը երես չէ դուրս գնում։ Թող ինչ հիզձևի ցանկանում ունենց լավն է։ Լավ են լինում։ Բանավեճը տհաճ միջադեպի չվերածվեց, այն ջերմությամբ հարթեց Արամ Մանուկյանը։ Հակմարզային արշավը շարունակվելու ապրիլի 14-ին, նախընտրական շարասյունը կշարժվի Իջևան, Դիլիջան, Բերդ։ Ուսան Բադալյան, Ռոմիկ Խաչատրյան, առաջին լրատվական։ Ժառանգությունը նույնպես Կոտայքի մարզում էր, կուսակցությունն ավելի շատ նախընտրում է բակային հանդիպումներն ու շփումները անհատ քաղաքացիների հետ։ Ծաղկաձորում ժառանգականները անակնկալ մուտք են գործել հյուրանոցներից մեկում ընթացող գիտաժողովի դահլիճ, որտեղ Ռաֆի Հովանիսյանը համապատրաստից ելույթ է ունեցել։ Իսկ Հրազդանի բնակիչների հետ հանդիպանը ժառանգության պատգամավորները ներկայացրել են իրենց խորհրդարանական գործունեությունն ու նվաճումները։ Յուրաքանչյուր ընտրողի հետ անմիջական շփումների միջոցով, անձամբ ողջունելով ու անհատապես տեղ հասցնելով իր պատգամը, ժառանգությունն սկսեց պաշտոնական քարոզարշավը։ Երթուղին այսօր Ծաղկաձոր, Չարենցավան, Բյուրեղավան, Նորհաճն, Եղվարդ, Աբովյան, Գառնի ուղությամբ էր։ Այսի ընթացքում կուսակցության առաջնորդն իր խոսքով որոշեց թիմով ներխուժել Ծաղկաձորի հյուրանոցներից մեկում ընթացող G-Global համաժողով, որի մասնակիցներն անակնկալի եկան ու անմիջապես էլ տեղ բացեցին, ելույթի հնարավորություն տվեցին։ Հույս եմ դարձնում, որ մենք միասին ոչ թե որպես այս կամ այն ուժի գոմնակիցներ կամ տեխնազուներ, այլ որպես հայ մարդիկ, քաղաքացիներ, մասնագետներ մեր դուման կունենանք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը իր նորակույտ պատմության ընթացքում 1991 թվականից այս կողմ ունենա առաջի ազատ արտադրողությունը։ Եչարիսում կուսակցության առաջնորդն իր մոմը վառեց։ Հանուն մեր երեխաների, իրենց ազատության, իրենց արժանապատվության, մեր երկրին իրենց պատկանելության և մեր հայրենիքին։ Ընդհանրապես ժառանգությունը քարոզարշավի իր ոչն ունի, մեծ հանրահավաքներ չի անում, անակնկալ շփումներով տեխնացուները նպատակ են դրել ստանալ մարդկանց պատգամը, այն տանել հաջորդ խորհրդարան և իրականացնել, մյուս քաղաքներում էլ մարդիկ ողջունում էին անսպասելի հյուրերին, իրենց ուզող հարցերը ներկայացնում Ռաֆի Հովանիսյանին։ Հրազդանում բակային հանդիպման ժամանակ կուսակցության առաջնորդն իրենց հաղթանակի վստահությունը փոխանցեց համակիրներին։ Երևանում ասացի մի քանի օր առաջ և Հրազդանում կգտնեմ մեր քարոզարշավի առաջի իրական օր այսօր, որ ով չի համադում մեր հաղթանակին, հայաստանցու, հրազդանցու հաղթանակին, իր աշխատանքին, ոչ թե ողորմածության, ինքը 28 օր անց կհավատա։ Կարճ ձևակերպելով այցի նպատակը, Ռաֆի Հովանիսյանն ասաց, որ չեն եկել ձայն խնդրելու և որ իրենց կուսակցության պատգամավորների 5 տարվա գործունեությունն ընտրողների աչքի առջև է, 217 օրենսդրական նախաձեռնություն, ավելի քան 30,000 քաղաքացու լուծված խնդիրներ, 2055 ելույթ ու հայտարարություն ԱԺ ամբիոնից և այսպես շարունակ։ Այս 5 տարիների ընթացքում մենք ժառանգության ներկայացուցիչներս
եղել են ձեր կողքին և բոլորիս նպատակն է այսօր կազմակերպել այն պետությունը, ունենալ այն հայրենիքը, որը հետ է վերադարձնելու մեր բոլոր հայրենակիցներին, ովքեր որ ստիպած են եղել լքել Հայաստանը։ Գարնանային արևոտ ու ջերմ եղանակը Չարենցավանի կենտրոնում էր հավաքել բնակիչներին, նրանք ևս տեղեկացվեցին ժառանգության ու ազատ դեմոկրատների մտադրություններին։ Եկել է ձեզ ասելու, որ ի վիճակի է պատասխանատվությունը վերցնելու իր վրա։ Մնացածը ձեր որոշելիքն է։ Տեխնատուների այս ինչպես Չարենցավանցիների համար էր անակնկալ, այնպես էլ քաղաքապետի, որը կազմակերպիչներին հորդորեց իրազեկել նման այցերի մասին։ Արմինե Ուդումյան, Հարություն Վարդանյան, Առաջին Վերատվական։ Մայրաքաղաքի Մալաթիա Սեբաստիա համայնքում էլ ընտրողների հետ իր հերթական հանդիպումն է անցկացրել հանրապետական կուսակցությունը։ ՀՀԿ ղեկավար Սերժ Սարգսյանը հայտարարել է, որ Հայաստանը տեսանելի ապագայում լինելու է իրավական պետություն։ Անդրադառնալով տնտեսական քաղաքականությանը, նա նշել է, որ այն ուղղված է լինելու նաև փոքր ու միջին բիզնեսի կայացման ու զարգացմանը։ Ըստ Սերժ Սարգսյանի, սոցիալական բևեռացումը շարունակում է մեզ ամենաշատ մտահոգող լինել, իսկ հանրապետականը պայքարելու է անարդարությունը ծնող պատճառների դեմ։ Եկեք սիրենք մեր երկիրը, մեր մայրաքաղաք Երևանը։ Կոչով ՀՀԿ առաջնորդը դիմեց Մալաթիա Սեբաստիա համայնքի բնակիչներին։ Սերժ Սարգսյանն ընդգծեց, որ մայրաքաղաքը տեր ունի և այդ տերը յուրաքանչյուր երևանցին է։ Ամենակարևոր որոշումները քաղաքի տերը կայացնում է ինքը։ Քաղաքի տերն իր որոշմամբ զիջում է անցումը հատող հետիոտնին։ Քաղաքի տերը որոշում է ժմրթած տուպը չնետել իր քաղաքի գետնին ու մաքուր պահել իր տունը, ու որքան հոգատար, մասնակից ու տիրական է տերը, նույնքան զարգանում է քաղաքը, մրցունակ ու ծաղկուն է դառնում քաղաքը։ Մրցունակ մայրաքաղաք և մրցունակ պետություն ունենալու ճանապարհին, ըստ ՀՀԿ ղեկավարի, անհրաժեշտ է շարունակել արդարության համար պայքարը։ Միաժամանակ Սերժ Սարգսյանը համարում է, որ անարդարությունների շտկումը բարդ և դժվարին աշխատանք է և այն միանգամից չի լինում։ Մեր հասարակության ամենամեծ պահանջն աշխատանքն է։ Մենք երաշխիքներ ենք ստեղծելու, որ դուք ինքներդ հիմնեք սեփական գործ։ Մյուս կողմից պետությունը համագործակցելու է մասնավոր հատվածի հետ Հայաստան բերելու նոր արդիական ձեռնարկություններ, նոր տեխնոլոգիաներ, ինչպես նաև նոր ներդրումներ։ Արդեն սկսել ենք։ Մենք շարունակելու ենք պարզեցնել հարկային վարչահարությունը։ Ոչ մի հակամրցակցային գործողություն անպատիժ չենք թողնելու։ Արդեն սկսել ենք։ ՀՀԿ ղեկավարը անդրադարձավ նաև որակյալ կրթություն ստանալու պահանջին, նկատելով, որ անհնար է երթ հասարակության մեջ բռնապետություն հաստատել։ Իշխող կուսակցության ղեկավարը խոսեց նաև թերացումներից։ Ժողովրդավարությունը մշակույթ է և այստեղ ըստ նրա կա խզում։ Ժողովրդավարությունը մշակույթ է, իսկ մենք որպես հասարակություն և ժողովուրդ դեռ բավարար մշակված չենք։ Սա փաստ է, բայց սա աճի ու զարգացման ազդեցիկ խթան պետք է լինի մեզ համար և ոչ թե հուսահատության առիթ։ Դիմելով համայնքի բնակիչներին ՀՀԿ առաջնորդը նշեց, որ նախընտրական շրջանը որոշ ուժերի և գործիչների համար միայն շվալ խոստումների համար է և հարկավոր է կողմնորոշվել, թե ով կարող է կատարել իր խոսքը։ Մենք ունենք հուսակցության այնպիսի կառույց, անդամների ու համակիրների այնպիսի հզոր բանակ, որ իսկապես շատ բան կարող են անել։ Հայաստանին մեծ գործեր են սպասում։ Այդ մեծ գործերը իհարկե պետք է արվեն համատեղ ջանքերով, բայց նաև ուժեղ կուսակցության առաջնորդությամբ։ Հավատանք իրար ու գործենք հանուն ավելի լավ Հայաստանի բոլորիս համար։ Իսկ հանդիպման ավարտին անմիջականորեն շփվելով ՀՀԿ առաջնորդի հետ Մալաթիա Սեբաստիա համայնքի բնակիչները խոսեցին անցած տարիների փոփոխությունների ու ակնկալիքների մասին։ Տեսնում ենք, որ շատ բան է փոխվել, ճիշտ է։ Դե համենայն դեպս այդ փոփոխությունը չէ, որ արել են մարդիկ, ովքեր այսօր կանգնած են հանրապետության ռեգի գլխին և նորից են խոսք տալիս, ուրեմն պետք է հավատանք այդ մարդկանց։ Բոլոր երիտասարդներին էլ պետք է բարելավել, հա, ավելի լավ ապրել, միայն կյանքը լավ բարելավելու ակնկալիքով եմ ստեղ։ Լուսնե Մկրտչյան, Արմինե Պետրոսյան, Արման Ղարիբյան, Հակոբ Թումանյան, Առաջին Լրատվական։
Պատգամավորի համար սահմանեք նվազագույն աշխատավարձ եւ խորհրդարան կմտնեն միայն մտավորականները այս համոզմանն է Հայաստանի դեմոկրատական կուսակցության համամասնական ցուցակով առաջադրված Ջասմեն Աղևոնդյանը։ Ըստ նրա ՀԴԿ-ն որպես սոցիալ-դեմոկրատական ճամբարի ուժ առաջարկում է որ պետությունն ինքը կառավարի տնտեսությունը, մասնավորապես ընդերքը, որից էլ ստացված հասույթը կգնա պետբյուջե։ Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը խորհրդարանական ընտրություններից մասնակցող քաղաքական ուժերից միակն է, որի համամասնական ցուցակում մեծ թիվ են կազմում մտավորականները, հայտարարում է կուսակցության համամասնական ցուցակով ընտրություններին մասնակցող Ջասմեն Աղևոնդյանը։ Լրագրողների հետ հանդիպանը ներուժ հասարակական կազմակերպության նախագահը պնդեց, որ խորհրդարանը պետք է ձևավորված լինի մտավորականներից։ Դրա համար անհրաժեշտ է падգամավորի աշխատավարձը հավասարեցնել հանրապետությունում գործող նվազագույն աշխատավարձի չափին։ Այդ ժամանակ խորհրդարան գնալու մտքից շատերը հրաժարվեն, համոզված է Ջասմեն Աղևոնդյանը։ Մեր գնահատմամբ մեր ծրագիրը ընտրողը ընդունում է, մեր բնակչությունը իմ տպավորությամբ կարոտ է նման ծրագրի, սպասում է նման ծրագրի, որովհետև մենք առաջարկում ենք համակարգային փոփոխություններ։ Մենք առաջարկում ենք ծրագիր, նոր ծրագիր։ Հայտնի է, որ Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը դա սոցիալական սոցիալ-դեմոկրատական գաղափարախոսություն դավանող կուսակցություն է։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ մարդը պիտի լինի կենտրոնում։ Հայաստանի դեմոկրատական կուսակցությունից պատգամավորի թեկնածուն պնդում է, որ պետությունը պետք է մարդու նկատմամբ սոցիալական պարտավորություն ունենա։ Տնտեսությունում մասնավորն ու պետությունը պետք է ունենան իրենց մասնաբաժինները։ Ըստ ՀԴԿ-ն ներկայացուցչի, տնտեսությունը պետք է ունենա պետական կառավարում։ Այսօր մենք ունենք համատարած մասնավոր ձեռնարկություններ, գրեթե ոչ մի հատ պետական ձեռնարկություն երևի թե շահութաբեր չենք կարող ասել, որ դա պետական շահութաբեր ձեռնարկություն է։ Մենք առաջարկում ենք, որ լինեն նաև պետական շահութաբեր ձեռնարկություններ, օրինակ դա ի մասնավորի ընդերքի կարող է լինել։ Երկրի ընդերքը պետք է պատկանի պետությանը, նշում է Ղևոնդյանն ու հավելում, որ ընդերքի շահագործումից ստացված շահույթը պետությունը պետք է ուղի բյուջե։ Դեմոկրատական կուսակցության ներկայացուցիչը նաև նշում է, որ ընտրվելու դեպքում ՀԴԿ-ն ձգտելու է բուժ սպասարկումը բոլոր քաղաքացիների համար դարձնել անվճար։ Հայկ Հովանեսյան, Էդգար Դավթյան, Առաջին լրատվական։ Սոցիալիզմ, հաղթանակ, աշխատանք կարգախոսով են առաջնորդվում հայաստանցի կոմունիստները։ Նրանք այս ընտրություններում մի կողմ են դրել տարիների հակասությունները, միավորվել ու հաղթահարել են երկփեղկվածությունը և ներկայացրել 75 հոգանոց համամասնական ցուցակ։ Կոնկուրսի խոստումներն անփոփոխ են՝ անվճար կրթություն, առողջապահություն, արդյունավետ պետական համակարգ և Չինաստանի նման տնտեսապես զարգացած պետություն։ Հայաստանի կոմունիստական կուսակցությունը ազգային ժողովի ընտրությունների գնում է լիհույսով ու հավատով, որ կարող են վերադարձնել սովետական Հայաստանի փառքն ու հզորությունը։ Կոմկուսն իր նախընտրական ծրագրում առաջարկում է հիմնովին վերանայել ժամանակին իրենց կուսակցության բոյկոտած սահմանադրությունը, փոխել երկրի կառավարման կարգն ու անցնել պետական կառավարման համակարգի, ազգայնացնել ռազմավարական բոլոր ճյուղերը, հողը դարձնել համաժողովրդական սեփականություն և օգտագործել բացառապես գյուղմթերքի արտադրության համար, կրթության հարցում ապավինել սովետական կրթակարգին, միջազգային կոմունիստական կուսակցությունների աջակցությամբ հասնել Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի ճանաչման, վերադառնալ անվճար բնակարանի, անվճար կրթակարգի, անվճար առողջապահության։ Սիրելի ժողովուրդ, այս բոլոր խնդիրները ամենայն հետևականությամբ մենք կբարձրացնենք ազգային ժողովի ամբիոնից և վստահ ենք, որ դրանք կարժանանան ձեր պաշտպանությանը։ Մենք վերցնում ենք այն բոլորը լավը, ինչ տեսել ենք սովետական 70 տարիներին, մեզ համար ուղեցույց է սոցիալիստական Չինաստանը, որն այսօր համաշխարհային մակարդակի հասել։ Հայաստանի կոմունիստներն առաջկա ընտրություններին կմասնակցեն միասնական ցուցակով Հայաստանի կոմունիստական և Հայաստանի առաջադիմական միացյալ կոմունիստական կուսակցությունների առաջնորդները կգլխավորեն 75 հոգանոց ցուցակը։ Կոմունիստներն ազգային ժողովի ընտրության են գնում սոցիալիզմ, հաղթանակ, աշխատանք կարգախոսով։ Հանդես են գալիս միասնական ցուցակով, որպիսի մեր ժողովուրդը նույնպես համախմբվի մեր շուրջը և միասին ժողովրդի վստահությամբ կարողանանք երկրում իրականացնել սոցիալ-տնտեսական
բարեփոխումներ ի օգուտ մեր ժողովրդի։ Հայաստանի կոմունիստական եւ առաջադիմական միացյալ կուսակցությունների ղեկավարները կուսակից ընկերների հետ հանդիպմանը ներկայացրին ազգային ժողով մտնելու շարժառիթները։ Ռուբեն Թովմասյանը կոչարեց շտկել մեջքը եւ հպարտ նայել սովետական Հայաստանի սոցիալիստական վերածննդին։ Սոցիալիստական գաղափարներն անմահ են, կոմունիստների հաղթանակը ժողովրդի հաղթանակն է։ Շնորհակալ եմ։ Լիանա Կարապետյան, Կարեն Գրիգորյան, Առաջին լրատվական։ Օրինաց երկիր կուսակցությունը հանրահավաք էր կազմակերպել Էրեբունի համայնքում։ Բնակիչների հետ հանդիպմանը ԵԿ առաջնորդ խոսել է կուսակցության առաջիկա 5 տարիների ծրագրերի մասին։ Արթուր Բաղդասարյանի խոսքով կուսակցությունն առաջարկում է մեծացնել պետությունից տրվող անվճար, միջին և բարձրագույն հաստատություններում տեղերի քանակը, երկրում ներդնել երկարաժամկետ ուսանողական վարկավորման համակարգ, աջակցել փոքր և միջին բիզնեսին, ինչպես նաև 5 և ավել երեխա ունեցող ընտանիքներին տրամադրել անվճար բնակարաններ։ Օրինաց երկիր կուսակցության նախընտրական ծրագրի մեջ են մտնում նաև աշխատավարձերի գործող համակարգի վերանայումն ու անվճար բուժօգնության խնդիրները։ Ըստ ՕԵԿ ղեկավարի, մեր երկրի ամենամեծ խնդիրը գործազրկությունն է, ուստի կուսակցության առաջնահերթություններից է նաև աշխատատեղերի ավելացումը։ ՕԵԿ-ի նախընտրական նպատակներից է նաև օրենքով արգելել բնակարան գնելու համար գանձվող կանխավճարը։ Մեր նպատակները ազնիվ են։ Մենք ուզում ենք կառուցել ուժեղ Հայաստան, մենք ուզում ենք կառուցել օրենքի և արդարության վրա խարսված Հայաստան, և օրինաց երկիր կուսակցության անցած ճանապարհը և ապագայի ծրագրերը մեզ վստահաբար հիմք են տալիս պնդելու, որ մենք ձեզ հետ միասին 100 հազարավոր մեր հայրենակիցների հետ միասին, ովքեր քայլում են այսօր օրինաց երկրի կողքին, մենք կառուցելու ենք այդ օրենքի և արդարության Հայաստանը։ ARF 2012.am հայ հեղափոխական դաշնակցության նոր ինտերնետային հասցեն է։ Նախընտրական քարոշության նպատակով ստեղծված վեբկայքը ևս մեկ հնարավորություն է օնլայն ու օպերատիվ լուրերի հոհիդայի համակիրներին արագ արձագանքելու, նաև նրանց հետ հետադարձ կապի համար։ Էլեկտրոնային նոր էջում տեղադրված են կուսակցության համամասնական ու մեծամասնական ընտրակարգով առաջադրված տեխնացուների մասին տեղեկություններ, նաև նախընտրական ծրագիրն ու հռչակագիրը։ Առանձին բաժնով ներկայացված են նաև նախընտրական շտաբերը։ Կուսակցությունն ունի նաև պաշտոնական էջ Facebook-ում։ Հոհիդա Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանն օգտատերերին փոխանցել է. վիրտուալ որևէ հարց անարձագանք չի մնա, հետևաբար հորդորել է հնարավորինս ինտերակտիվ լինել։ Իսկ նորաբաց կայքը կգործի նաև ընտրություններից հետո։ Բոլոր մեթոդներին զուգահեռ, որ հանրահավաքներն են, հանդիպումներն են, հեռուստաեթերն է եւ այլը, նաև այս կայքի միջոցով նախ եւ առաջ ինչպես լուսամուտ դուր բացում ենք մեր ընտրողի առաջ, որ եւ գոչ ենք անում մեր ընտրողներին, մեր քաղաքացիներին ակտիվորեն օգտագործել այս կայքի հնարավորությունները։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վիաժողովը ողջունում է խորհրդարանական ընտրությունների նախաշեմին Հայաստանում ընտրական մրցակցային միջավայրը, հայտարարել է ԵԽԽՎ պատվիրակության ղեկավար Մեծ Բրիտանիա ներկայացնող բարոնուհի Էմմա Նիկոլսոնը։ Ըստ պատվիրակության եզրակացության, աշխույժ նախընտրական միջավայրը ստեղծվել է շնորհիվ նոր ընտրական օրենսգրքի, որով զգալի բարելավել է օրենսդրական դաշտը, սակայն անհրաժեշտ է, որ ընտրական օրենսգիրքը կիրառվի ամբողջովին։ Մեկնարկած ընտրարշավը կարող է լավառիթ հանդիսանալ բոլոր քաղաքական ուժերի, կուսակցությունների և թեկնածուների համար, հստակորեն իրականացնելու իրենց քաղաքականությունը Հայաստանի հետագա զարգացման համար, նշված է ԵԽԽՎ պատվիրակության հաղորդագրությունում։ Ընտրությունների ընթացքին հետևելու նպատակով մայիսի 6-ին ԵԽԽՎ պատվիրակությունը Երևան կժամանի 28 անդամից բաղկացած խմբով։ Մենք ինքներս որևէ խնդիր որպես այդպիսին չենք բացահայտել, սակայն որոշ կազմակերպություններ ու անձինք որոշ մտահոգություններ մեզ ներկայացրել են։ Մենք կարծում ենք, որ Հայաստանում ծավալվել է շատ աշխույժ բանավեճ։ Մենք կարծում ենք, որ խիստ անհավանական է, որ մեզ ներկայացված խնդիրներն արդեն հասարակական քննարկման առարկա դարձած չլինեն։ Մենք ուշադրությամբ ենք հետևել ընտրություններին և ցանկանում ենք տեսնել կատարյալ ընտրություններ։ Սիրիայում հակակառավարական ցույցերի մեկնարկից ավելի քան 1 տարի անց այսօր առավոտյան առաջին անգամ կրակոցներ չեն լսվել այդ երկրում։
Մարտական գործողությունները դադարեցնելու միջոցով խռովությունների հանգուցալուծմանը միտված միջազգային հանրության ջանքերը կարծեք տալիս են ակնկալվող արդյունքը։ Վերջապես Սիրիական իշխանությունն ու ընդդիմությունը կարողացան համաձայնության գալ եւ աջակցել Մակի նախկին գլխավոր քարտուղար Քոֆի Անանի ծրագրին։ Միաժամանակ Դամասկոսը համաձայնելով դա հրադադարին ու բանակի դուրսբերման առաջարկին, այնուամենայնիվ հայտարարել է, որ ցանկացած պահի կպատասխանի ահաբեկիչների գրողներին։ Սիրիայում լռություն է։ Ապրիլի 12-ի առավոտյան ժամը 6-ից դադարեցվել են մարտական գործողությունները։ Վերջապես Սիրիական իշխանությունն ու ընդդիմությունը կարողացան համաձայնության գալ եւ աջակցել Մակի նախկին գլխավոր քարտուղար Քոֆի Անանի ծրագրին։ Տեհրան կատարած այսի ժամանակ Անանը վստահեցրել էր, որ Դամասկոսը կկատարի իր խոստումը եւ հրադադար կհաստատի։ Իրանը իր հերթին որպես Սիրիայի դաշնակից պետություն խոստացել էր աջակցել խնդրի կարգավորմանը։ Մակի եւ արաբական երկրների լիգայի բանագնացի խնդիրն է սկսել Սիրիայի հակամարտության կարգավորման իրական գործընթացը։ Քոֆի Անանի ու նախագահ Բաշար Ասադի միջև ձեռք բերված պայմանավորվածության համաձայն Սիրիայի իշխանությունը ապրիլի 10-ին բանակն ու զինտեխնիկան պետք է դուրս բերեր բնակավայրերից, սակայն այդ պահանջը չկատարվեց եւ արևմուտքը շտապեց մեղադրել Դամասկոսին խաղաղ համաձայնագիրը խափանելու համար ու սպառնաց Մակի պատժամիջոցներով։ Նույնիսկ հրադադարի հաստատումից հետո էլ արևմտյան տերությունները կասկածում են, որ Սիրիայի իշխանություններն այն կպահպանեն։ Դամասկոսը համաձայնվելով կրակի դադարեցման ու զորքի դուրս բերման առաջարկին, այնուամենայնիվ տեղեկացրել է, որ իրեն իրավունք է վերապահում պատասխանել ահաբեկչական խմբավորմանը ների հարցակումների։ Ընդդիմությունը իր հերթին հայտարարել է, թե հրադադարի պայմաններում շարունակելու է Ասադի դեմ ուղված բողոքի ակցիան։ Սիրիայում պահպանվում է լարվածությունը եւ ըստ տարբեր աղբյուրների հրադադարի պայմաններում էլ որոշ վայրերում կրակոցներ են լսվել, սակայն զոհերի մասին տեղեկություններ չկան։ Միջազգային հանրությունն էլ սպասողական վիճակում է եւ զբաղված է հետագա քայլերի վերաբերյալ ենթադրություններով։ Արևմտյան տերություններն ու հատկապես Միացյալ Նահանգները դերահավատորեն են վերաբերվում Քոֆի Անանի ծրագրին, համոզված, որ միայն հրադադարով հարց չի լուծվի, Սիրիական բանակը շարունակում է մնալ ապստամբած քաղաքներում։ Թուրքիան չի հրաժարվում իր հակասիրական ռազմատենչ տրամադրությունից եւ սպառնացել է պատասխանել իր սահմաններում Սիրիական բանակի հարձակումներին։ Այդ խիստ դիրքորոշումն անկարան բացատրում է սիրացի փախստականներին պաշտպանելու պարտավորվածությամբ։ Ընդ որում Թուրքիայում 24,000 փախստական կա, հարևան Հորդանանում 95,000, Լիբանանից տվյալներ չեն ներկայացվել։ Զարմանալի չէ, որ հրադադարին դերավատորեն է վերաբերվում ու մարտական են տրամադրված հենց Թուրքիայում ապաստանած փախստականները։ Հրադադարը փխրուն համարող դիտորդների կարծիքով շատ բան պայմանավորված է Ռուսաստանի հետագա քայլերով։ Մարիամ Խիտարյան, Առաջին լրատվական։ Ամենայն հավանականությամբ շաբաթօրը Ստամբուլում կկայանա Իրանի եւ Մակի անվտանգության խորհրդի 5 մշտական անդամների ու Գերմանիայի ներկայացուցիչների հանդիպումը, որի հիմնական նպատակը Իրանական միջուկային ծրագրի քննարկումն է։ Իրանի ազգային անվտանգության բարձրագույն խորհրդի քարտուղարը հայտարարել է, որ Թեհրանը պատրաստ է խնդրին կառուցողական մոտեցում ցուցաբերել եւ նախատեսել է բանակցությունների ներկայանալ նոր նախաձեռնություններով, որոնք կնպաստեն ծրագրի շուրջ ստեղծված հակասությունների լուծմանը։ Վելուցաբանների կարծիքով Թեհրանի համագործակցելու պատրաստակամությունը պայմանավորված է միջազգային պատժամիջոցներից խուսափելու մտադրությամբ։ Միջին դարերում Եվրոպայի եւ Ասիայի հայերի սփռվածության աշխարհագրությունը կարելի է տեսնել եւ դրան ցանոթանալ Ռուսաստանի ազգային գրադարանում։ Հայկական ֆոնդն այնտեղ ունի 75,000 միավոր գիրք ու պարբերական, որոնցից հազվագյուտ նմուշներն այս օրերին ցուցադրվում են Սանկտ Պետերբուրգում։ Այս ցուցահանդեսով փաստորեն մեկնարկել են հայ գրատպության 5,000-ամյա հոբելյանին նվիրված Ռուսաստանի հայության միջոցառումները, որոնք կշարունակվեն նաեւ մինչեւ ամսվա վերջ։ Գրադարանի դահլիճում ցուցադրվում են նաև Սանկտ Պետերբուրգի հայ նկարիչների կտավներ։ Սպիտակ գիշերների քաղաքից պատմում է Գոհար Մարտիրոսյանը։ 1623 թվականին Ռոմում տպագրված այս այբուբենը Սանկտ Պետերբուրգում գտնվող Ռուսաստանի ազգային գրադարանի հայկական ֆոնդի հպարտությունն է։ Այն հայ գրատպության 500-ամյակին նվիրված հայկական գրքային մշակույթ ցուցահանդեսի շրջանակում այլ ցուցանմուշների շարքում ապրիլի 10-ից ներկայացված է հանրության ուշադրությանը։ Ռուսաստանի ազգային գրադարանի հայկական ֆոնդը շատ հարուստ է, պարունակում է 75,000 գիրք, ձեռագիր և պարբերական։ Վստահ եմ, ունենք գրքեր, որոնք չկան անգամ Հայաստանում։ Անչափ հպարտանում ենք դրանով և ձգտում ցուցադրել մեր հարստությունը։ Այս ցուցահանդեսում կարելի է հետևել Եվրոպայի և Ասիայի տարածքում հայերի կյանքի աշխարհագրությանը։ Տեսնում ենք, որ ամենուր, որտեղ ստեղծվել են հայկական գաղտնիքներ, սկսել է տպագրվել հոգևոր և աշխարհիկ գրականություն։ Ցուցահանդեսում ներկայացված են 17-ից 21-րդ դարերում հայերեն տպագրված գրքեր։ Այստեղ կան Վենետիկում, Ամստերդամում, Ռոմում լույս տեսած հնատիպ գրքեր և ամսագրեր, ժամանակակից հայ գրատպության նմուշներ։
Ցուցահանդեսը հասցեագրված է չպատրաստված այցելուին, թե հայ, թե ռուս։ Ձգտել ենք ներկայացնել հայկական գրքի ողջ ճանապարհը։ Գաղտնիք չէ, որ իմանալով գրքի հանդեպ հայերի սիրո մասին, թշնամին հաճախ գերեվարել է դրանք ու փրկագին պահանջել։ Ուստի ցույց ենք տվել բազմաչարչար հայ ժողովրդի և նրա գրքի պատմությունը։ Սա Ռուսաստանի ազգային գրադարանի հարկի տակ անցկացվող հայ գրքին նվիրված առաջին միջոցառումը չէ։ Սա արդեն երրորդ, չորրորդ խոշոր ուրեմն ներկայացումն է հայ գրականության։ Շատ լավ ցուցահանդես էր հայ ձեռագրերի ներկայացվեց գրադարանի կողմից Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի այցելության ժամանակ 2010 թվականին, հետագայում Կաթողիկոսի այցելության ժամանակ հոգևոր ձեռագրերի ներկայացումը։ Ցուցահանդեսի բացման հանդիսավոր արարողության ժամանակ հանդես եկան նաև Հայաստան Պարի համույթն ու Շուշան լարային քարյակը։ Գոհար Մարտիրոսյան, առաջին լրատվական, Սանկտ Պետերբուրգ։ Մելարազամբյուղն է սպարվեց, տաղավարում աշխատեց Աբրահամ Գասպարյանը, բարին եմ ձեզ։